Նոր տարի. New Year. Նոր տարի. Շնորհավոր Նոր տարի. Happy New Year. Շնորհավոր Նոր տարի. Ամանոր. New Year. Classical Armenian version. Ամանոր. Շնորհավոր Ամանոր. Happy New Year. Շնորհավոր Ամանոր. Բարեմաղթանք. Good wishes. Բարեմաղթանք. Նվեր. Present, gift. Նվեր. Տոնածառ. New Year tree. Տոնածառ. Տոնածառի խաղալիք. Բաբա. Տոնածառի խաղալիք. Ձմեռ պապ. Santa Claus. Ձմեռ պապ. Ամանորյա գիշեր. New Year Eve. Ամանորյա գիշեր. Ամանորյա խնջույք. New Year Eve party. Ամանորյա խնջույք. Հյուրասիրություն. A treat, hospitality. Հյուրասիրություն. Ուրախություն. Joy, happiness. Ուրախություն. Ամենայն բարիք. All the best. Ամենայն բարիք. Շնորհավոր Նոր տարի. Happy New Year.